Բարևձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերի հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության 5-րդ նիստ, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը, Ռուսաստանը ճանաչելը հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը, Հայաստանի ԵՄ կարևոր գործընկերն է Հարավային Կովկաս, Կարե հայ մուսուլմանի թաչ է, հայ ռազմագերներին Ադրբեջան թեմայով համաժողով Եվրախորհրդանում, աջակցին Արևմտյան Հայաստանը պետական հեռուստատեսությանը։ Մարտի 9-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության 5-րդ նիստն է, իրալ նիստը նախագահալ Արևմտյան Հայաստանը Հանրապետության առաջին նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Նիստին վաղտը քննարկվել Արևմտյան Հայաստանը կառավարության ընդհանուր իրավիճակը։ Արևմտյան Հայաստանը առաջին նախագահ Արմենակ Աբրահամյանը անդրադարձ է կատարել Արևմտյան Հայաստանը Հանրապետության ժառանգության նախարարությանը ու ներկայացրել մի քանի նախագծեր։ Նիստին ընթացքում կառավարության անդամներն են առաջարկել նախագծեր, վերին առաջիկայում Արևմտյան Հայաստանը պետական հեռուստատեսությունը կանդրադառնա։ Մարտինի Վեսերամինյա TV եթերով ելույթ ունեցել Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմենուհի Սահակյանը։ Ինքը հյուրախոսքում անդրադարձալ Արևմտյան Հայաստանը Հանրապետության շաբաթվա անցուդարձին։ Խոսնակը հյուրախոսքում նշել է, որ մարտի 2-ին տեղի ունեցել Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության 4-րդ նիստը։ Նիստը նախագահել է Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը, Արմենակ Աբրահամյանը կառավարության անդամների ներկայությունով։ Նիստի ընթացքում քննարկվել Արևմտյան Հայաստանը կառավարության ընդհանուր իրավիճակը։ Արևմտյան Հայաստանը առաջին նախագահ Արմենակ Աբրահամյանը անդրադարձ է կատարել Արցախաբռնի տեղահանված ընտանիքներին պատճառված նյութական ու ֆիզիկական վնասների վերաբերյալ տեղի ունեցող դատական պրոցեսներին։ Արմենակ Աբրահամյանը տեղեկացրել է, որ շարունակում է զբաղվել Արցախի քաղաքացիների դիմումների ու անհրաժեշտ փաստաթղթերի հավաքագրմամբ։ Խոսնակը հյուրախոսքում նշել է, որ 2024 փետրվարի 21-ին Փարիզը անմահների պանթեոնում տեղի է ունեցել Միսակ Մելնի Մանուշյանների հողարկավորման առողությունը։ Առողության վախտը պանթեոնի ճակատային հատվածում 1915 թվականում նա Հայաստան մատանշումով։ Արևմտյան Հայաստան հայերի հանդեպ իրականացրած ցեղասպանության քարտեզներ են նկարածել։ 1915 թվականի Արևմտյան Հայաստան թուրքական կառավարության կողմից իրագործած հայերի դեմ ցեղասպանությունը Ֆրանսիան առաջին անգամ դատապարտել 1915 թվականի մայիսի 24-ին, որակելա որպես մարդկության ու քաղաքակրթության դեմ գործած թեզա ոճրագործություն։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ, Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովը, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարությունը յուրաց խորին երախտագիտությունն ընդհայտում Ֆրանսիայի Հանրապետության նախագահ պարոն Էմանուել Մակրոնին, այդ ամենը պետական ամենապետյուր մակարդակով ներկայացնելի ու հաստատելի հետի։ 1915 թվականից տարբեր պետություններ հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը դատապարտող բանաձևեր են ընդունել, ԱՄՆ-ն իր հետ ընդունալ նմանատիպ բանաձևեր, բայց ստրանավ գրեց հաչն Օսմանյան կայսրության գործողությունն Վաննանին։ 1915 թվականի մայիսի 24-ին Ֆրանսիա, Մեծ Բրիտանիան, Ռուսական կայսրությունը հանդես են եկել համատեղ հռչակագրավ վերը նույնպես դատապարտումը այդ կոտորածնեն։ Վեսցերամինյա TV-ն ամփոփելավ Ռուսաստանը ճանաչելա հայերի դեմ իրագործված ցեղասպանությունը հոդվածաշարը, ցեզա ներկայացնում մի քանի կարևոր կետեր վեր այդ հարցին պատասխան ընդամ։ 1915 մայիսի 24-ին Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի ու Ռուսաստանի համատեղ հռչակագրում ասվում է. Վերջին միամսվա ընթացքում Արևմտյան Հայաստան Օսմանյան իշխանությունների անմիջական աջակցությամբ թուրքերնա քյուրդերը հայերին կտորալան։ Ապրիլի կեսերին Կարինում, Բիթլիսում, Մուշում, Սասունում, Զեյթունում ու Սախկիլիկիայում տեղի ունեցալ հայերի ջարդեր։ Կոտորվալուն Վանի շրջակայքի հարյուրավոր գյուղերի բնակիչն է։ Հենց Վանում հայկական թաղամասը պաշարված այլ քրդերի կողմից։ Կոստանդնոպոլիսից էլ թուրքական կառավարությունը խաղաղ հայ բնակչությանը բռնոտում ու ճնշումների ենթարկում։ Հաշվի առնել մարդկության ու քաղաքականության դեմ Թուրքիայի կատարած այս թեզ հանցագործությունը Ռուսաստանը, Ֆրանսիան, Անգլիան դաշնակից կառավարությունն սույնավ հրապարակայինորեն հայտարարումը Պորտին վեր իրանք անձամբ պատասխանատուն այդ հանցագործություններին հետի թուրքական կառավարության սաղանդամների, ինչպես նաև իրանց նկատմամբ իրան տեղական ներկայացուցիչների հովքեր ներգրաված են այն ջարդի մեջ։ Թեմային ավելի մանրամասն կարիք ցանոթանաք Վեսերամինյա TV-ին կայքում։ ԵՄ-ում Արևելյան Հայաստանը ներկայացության ղեկավար դեսպան Տիգրան Բալայանի Եվրոպական միության ռազմական կոմիտեի նախագահ գեներալ Ռոբերտ Բրիգերինի հետ հանդիպումն այլ էր։ Սրա մասին հայտնում դեսպանությունը։ Գեներալ Բրիգերը ներկայացրել է ռազմական ու պաշտպանական ոլորտում Եվրոպական միության ռազմավարությունը ու տրանի զբոխող առաջնահերթությունն համաեվրոպական անվտանգության տեսլականը այս համատեքստում նշել է, որ Հայաստանը ԵՄ կարևոր գործընկերն է Հարավային Կովկաս։ Անդրադառնալով Հայաստան Եվրոպական միության քաղաքացիական դիտորդական առաքելության գործնեությանը դեսպանը նշել է վերտակարևոր կայունացող դերակատար ունի տարածաշրջանային անվտանգության տեսանկյունից։ Զորուցակիցներ մտքերն փոխանակալ Հարավային Կովկաս ու Արևելյան Եվրոպա վերջին զարգացումների տարածաշրջանային անվտանգության հեռանկարների ու համագործակցության հնարավորությունների շուրջ։
Միլի յետքումը հոդվածակիրել հայը կարե մուսուլմանի թա չէ։ Այն հանգամանքը վերհամշեն ցիկ Մահմեդականը, բայց հայերենը խոսում հայկական մշակույթի սովորույթների տարրերն օգտագործում տարբեր քննարկումների տեղի հատվալ։ Հայերը իրենց բնորոշելիս գլխավոր առանձնատկությունները մինը վերշեշտում են քրիստոնյա հավատքի դավանումնա։ Համշենցիների մասին Արամ Արքունի ինքը վիճաբանությունների տեղի հատվալ հայերի շրջանում։ Համշենցուց թիվը 150 հազարը ապրում են Արևմտյան Հայաստան, Ռուսաստան, Վրաստան ու ուրիշ արևմտյան հասարակություններում, շտեղ հայկական համայնք կա։ Ըստ Արքունու գրքի թվարկության 790 թվին վերարաբնեն Հայաստանը երկալացնելար իրանք առաջնորդներ Շապուհ Արմատունու ու վերջինիս որդու համամի առաջնորդությամբ գաղթալն Բյուզանդիայի տիրապետության տակ գտնվող Պոնտոս։ Ստղի մայրաքաղաքը համամի անով կոչվալը համամաշեն, հետագայում սաղ շրջանը սկսալը անվանվել Համշեն։ Հայերը տարբեր մեկնաբանություններ են տվալ այս գիրքին, իրանց մի մասը ասում է Համշենցինք հայն, կապչոնը կրոնը, և մի մասն էլ ասում է թորքեր են։ Մի քանիսն էլ նշալ են, որ հայերը գոյություն ունեցալ նախքան Քրիստոսի ծնունդը, քրիստոնեությունը ընդունվալա հետագայում, այդ պատճառով էլ հայերին բնորոշելիս չպիտի առաջնահերթություն տրվի կրոնին։ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդը հիշեցնում է պատմության սիրահարներին, որ հայկ պատրիարքը ու Տիգրան Մեծ կայսրը գոյություն ունեցալ մինչև Հայաստան քրիստոնեության ընդունումը, թուրքական կեղծարարությունը կանգ առնում այնտեղ, որտեղ հայ ճշմարտությունը սկսվում է խոտից։ Տեղեկացնենք, որ մարտի 19-ին Եվրոպական խորհրդանում ԵԺԿ խմբակցության պատգամավոր Անդրեյ Կովաչևի հովանավորությամբ հայ ռազմագերիներին Ադրբեջանում Եվրոպական խորհրդանի համապատասխան բանաձև ընդունել ԱՆԵՏ-ը 3 տարի հետո ստեղծված իրավիճակը խորագրավ համաժողովային են, նշել են ԵՄՈ-ի ՀՀ ներկայացությունը։ Արևմտյան Հայաստանը հերոստատեսությունը հավատարի մնալով իրան սկզբունքներին ու հերոստատիտողներին շարունակում է իրան գործը թեզա մոտեցումներով։ Մեր հերոստատեսությունը ինքնուրան ռեկլամա չանում, ունկ հերարձակում են գլխավորապես Արևմտյան Հայաստանը պատմությունը ներկայն ու ապագային վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մունք թափանցիկ ու հասանելի կերպով ներկայացնում ենք նաև Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովին ու մյուս կառույցների քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հերոստատեսության հնարավորությունն ավելին ընդլայնվելու ու դաննան։ Մոնք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի էս քանը նախատեսած շնորհակալություն ուշադրության հետի պնդկացիկ։Check all out, darling, your cheek.